Սարա հարթի մշակույթի պալատում այսօր կայացավ հրաշամանուկներն ամանորին ամանորյա ուրախ տոնահանդեսը։ Սա մշակույթի պալատի այս տարվա ամանորյա առաջին միջոցառումն էր։ Պալատում դեռևս սպասվում է երաժշտական ներկայացում և երիտասարդական դիմակահանդես։ Շատ շքեղ շոու է լինելու հրավառությամբ, հեքիաթի հերոսներով, անակնկալներով։ Ինձ թվում է մեր քաղաքի երեխաների համար սա մեծ նվեր է և ամենակարևորը անվճար նվեր է։ Մենք այդ միջոցառումները նվիրում ենք մեր երեխաներին։ Հրաշամանուկներ պարային խումբը գործում է արդեն 8 տարի։ Խմբում ընդգրկված են տարբեր տարիքի երեխաներ, ովքեր այսօր հանդես եկան իրենց պարային կատարումներով։ Հանդիսատեսին հատկապես հիացմունք պարգևեցին ամենափոքրիկ պարուհիների կատարումները։ Միջոցառումը նախատեսված էր անցկացնել դրսում, սակայն եղանակի պատճառով կայացավ մշակույթի պալատի շենքում։ Սարահարթի մշակույթի պալատի վարիչ Սոխախանդա Միրյանը նշում է, որ ցրտի պատճառով երեխաները չկարողացան հանդես գալ տարազով, սակայն իրենց ջերմությունն ու բարձր տրամադրությունը կարողացան փոխանցել նաև հանդիսատեսին։ Այսօր հրաշամանուկները ամբողջ կազմով են ելույթ ունենում, և շատ փոքրերը, որոնք սկսնակ նոր առաջին քայլերն են անում, և մեծերը, որ արդեն 8 տարի բարում են։ Այսօր մենք բոլորին տեսնում ենք, ափսոս, ոչ տարազով։ Դրա համար մենք ընտրել ենք այնպիսի բարեր, որտեղ չխանգարի տարած չհակնելը։ Ամանորի հանդեսից անպակաս էր նաև ձմեր պապը, ում նախապես նամակընտրանքով դիմել էին երեխաները։ Սիրելի ձմեր պապի ջան, այդ ես եմ ավելացնում, տեսնում եք, այսօր մենք պարում ենք մեզ ոչ հարին համազգեստով ու պաստորեն ճակի ջինսերով, ոչինչ, մենք շատ կուզենայինք, որ մեր փորձասենյակները և մեր դահլիճները մեր փոքրիկ սրտիկների նման ջերմ լինեին։ Ահ, սիրելի երեխաներ, միայն ձեր երազանքը չէ, դա մեր ամբողջ քաղաքի և քաղաքապետարանի երազանքն է։ Միջոցառմանը ներկա է նաև Ալավերդու քաղաքապետն ու փոխքաղաքապետը։ Յուրաքանչյուր ամանորի մոռանում ենք մեր տարիքը, ձեզ հետ միասին մանկանում ու փորձում ուրախությամբ դիմավորել նոր տարին, որպեսի նոր 2013 թվականին իրականանան մեր բոլոր ցանկությունները, և մենք էլ ենք մեր որդին ձմեր պապիկին նամակով դիմել, և ի տարբերություն ձեր համեստ խնդրանքի ավելի լուրջ և մեծ խնդրանքներ ենք ներկայացրել, հուսով ենք և մեր և ձեր ցանկությունները 2013 թվականին ձմեր պապիկին օգնությամբ իրականություն կդառնա։ Պարային հագուստից ու ջերուցումից բացի երեխաները ձմեր պապից նաև անձնական խնդրանքներ ունեն ու հույսով սպասում են իրենց երազանքների իրականացմանը։ Պապիկից ուզել եմ ինձ համար գեղեցիկ հագուստներ։ Մաշայի դիսկով ամեն օր ես համար կարգչով նայում եմ։ Պամանուկները երբեք չտխրեն, մի ժպտան։ Շնորհավոր նոր տարի։ Մերիկոլոյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։